Խոսքս, որ այսօր կուզեմ միասին ուշացում դարձնենք Սուրբ գրքից, կոչվում է ճիշտ ընտրություն, կամ ուրիշ կերպ ասած ճշմարիտ ընտրության քայլ։ Ուրեմն այն ընտրությունը, որի մասին ես ուզում եմ այսօր խոսել, կապված է յուրաքանչյուր մարդու կյանքին և ապագայի հետ։ Ընդհանրապես, եթե ուշադրություն ենք դարձնում, ցանկացած մարդ, որ ծնվում է և այս աշխարհ է գալիս, ոչ մեկն էլ աննպատակ կամ պատահականությամբ չի հայտնվում այս աշխարհում։ Եվ կարելի է ասել, գրեթե բոլորն էլ մտածել են այս հարցի շուրջ, թե ինչու է մարդը ծնվում, գալի աշխարհ, ինչ նպատակ ունի, լավ։ Ես էլ եմ մտածել այդ հարցի շուրջ, մինչ Աստծուն ճանաչելը, մինչ Աստծուն դառնալը, շատ առիթներ է եղել, մտածել եմ այս հարցի շուրջ, և իրականում նայել եմ այսօր աշխարհում իրական մարդկանց կյանքին, ապրելակերպին, և հարցեր է առաջացել, որի լուծումը չեմ հասկացել։ Օրինակ, նայում ես մարդկանց, ամեն մարդ մի կյանքի նպատակ է ընտրում իր համար։ Շատ մարդիկ հիվանդությամբ, ցավերով, դժվարություններով են անցկացնում իրենց կյանքի տարիները, ոմանք էլ ճոխ ապրելով, զվարճանալով, հաճույքներով են անցկացնում իրենց կյանքի օրերը, բայց վերջնական արդյունքում բոլորին էլ մահ է սպասվում։ Եվ մտածել եմ, լավ, ինչն է նպատակը։ Արդյոք միթե մարդու հիմնական նպատակը, որ այս աշխարհում ապրում է, այս աշխարհում ժամանակ կորցնելն ու դրանով վերջանալն է։ Ինչ իմաստ ունի, լավ, եթե չկա հետո ապագա, եթե չկա մարդու հետ կապված ինչ-որ մի հատ այլ իրականություն, ինչ իմաստ ունի, լավ, թեկուզ մարդը 100 տարի երկրի վրա լինի դժվարությունով կամ լինի լավ փառավոր կյանքով, անցկացնի իր օրերը և այսպես մեռնի ու վերջանա ամեն բան, լավ, իմաստը ո՞րն է։ Բայց իրականում, քանի որ ճշմարիտ տեղեկություն իրականությունից անտեղյակ ենք եղել, ստիպված ընդունել ենք և հարմարվել ենք աշխարհում եղած տարբեր մարդկանց կարծիքների կամ ենթադրությունների կամ ինչ-որ այսպես կոչված գիտական տեսություններին։ Ստիպված հարմարվել ենք այդ գաղափարներին, չունենալով ճիշտ պատասխան, մտածել ենք, դե փաստացի սա է, փաստացի տեստում ենք, որ բոլորիս համար էլ վերջը մահ է, ուրեմն մի օր էլ մենք էլ կմեռնենք և ամեն ինչ կվերջանա մեզ համար։ Բայց հետաքրքիր է, կարելի ասել հենց փառք Աստծուն, որ Աստված չթողեց, որ մարդը, կարելի ասել մարդու համար կարևոր իր ծագումը և իր ապագայի հարցը մնա ծածուկ, գաղտնի, մարդը այդպես էլ մնա անտեղյակ, այլ հենց Աստված իր ողորմությունով, իր շնորքով բացահայտեց այս հարցերի պատասխանը իր խոսքով, Սուրբ գրքով։ Հաճախակի նայում էի երկնքին, գիշերները նայում էի աստղազարդ երկնքին ու ասում էի, չէ, ստեղ մի ուրիշ խնդիր կա, մի ուրիշ հարց կա, որ ծածուկ կա մեզանից, անհնար ասա պատահական լինի, բայց ցավոք սրտի պատասխան չունեի, ինչպես այսօր շատերը, տանջվում են այս հարցի համար, և կարելի ասել, դարերով մարդիկ պայքարել են մահվան դեմ, որ կարողանան հաղթեն, մի դեղամիջոց հորինեն, մի միջոցի, ոնց որ ասած, մի ճար գտնեն, որ
հաղթահարեն մահը, կարծես թե որ վերջն է իրենց կյանքի, պայքարեն հաղթեն այդ մահին, բայց փաստորեն չեն կարողանում հաղթեն։ Եվ ես կարելի ասել խնդրի պատճառով շատերը տանջում են եւ վախեցած են, որտեղ ամենքին էլ սպասում է այսպես կոչված վերջը։ Եվ մենք տեսնում ենք, որ իրականում Տեր Հիսուս Քրիստոսի աշխարհ գալը, որ ոչ միայն մարդկության փրկության պատճառ եղավ, այլ հենց Քրիստոսի աշխարհ գալով Տերը բացահայտեց աշխարհին շատ հարցերի պատասխաններ։ Հետաքրքիր է, օրինակ Սուրբ գրքում Եբրայցի 9-րդ գլուխ 27-րդ խոսքում գրված է, ինչպես մարդկանց համար սահմանված է մեռնել, այնպես էլ դրանից հետո դատաստան, մեկ անգամ մեռնել, այնուհետև դատաստան։ Պաստորեն, գիրքը բացահայտում է մի իրականություն, որ մահը վերջը չէր մարդկանց համար, թեկուզ սահմանված է մարդկանց մեկ անգամ մեռնել, բայց նրանից հետո չվերացավ մարդ, այլ դատաստանի, այսինքն Աստծո առջև կանգնելու հարց կա։ Այ քեզ հարց, այ քեզ իրականություն, ի տարբերություն մարդկանց հասկացողությունների, Սուրբիկը բացահայտեց մի հատ իրականություն, Աստծո առջև կանգնել կա մահից հետո։ Եվ մահով չվերացավ մարդու պատմությունը, ինչպես այսօր մարդիկ են այդպես մտածում եւ այդ ենթադրությունների եւ կարծիքների վրա են հիմնված։ Եվ եթե մենք ուշացուն ենք դարձնում հենց Տեր Հիսուս Քրիստոսի վկայություններին, նրա պատմած ճշմարտություններին, օրինակ Ղուկասի ավետարանի 16-րդ գրքում դու կարող եք կարդալ, ես ուղղակի կհիշեցնեմ մի փոքր այդ պատմությունից մի դրվակ, 16-րդ գլուխ Ղուկաս ավետարանի 19-31-րդ խոսքերում Տերը պատմեց մի իրական պատմություն, շատերը ասում են դա առակ է, բայց դա առակ չի, այլ իրական դեպք է, պատմական, որ կատարվել է ժամանակին երկրի վրա, գիտեք, Աղքատ Ղազարոսի եւ Հարուստի այս պատմությունն է։ Եվ Տերն ասում է, մի մարդ կար, մի հարուստ, որ ամեն օր իր տանը զվարճություն էր անում, եւ մի մարդ էլ կար Ղազարոս անունով, աղքատ, հիվանդություններով լիքը, որ անգամ հապագում էր այդ հարուստի սեղանի փշրանքներից ուտել։ Խոսում է Տերը նրանց երկրավոր կյանքի պատմությունից, հարուստը զվարճանում էր, աղքատ Ղազարոսն էլ հիվանդության մեջ, բայց հավատք պահեց իր, եւ ասում է, որ երկուսն էլ մեռան, նրանց երկրավոր կյանքի պատմությունը վերջացավ, բայց նրանց անձի հետ կապված պատմությունը չվերջացավ։ Շարունակության մեջ Տերը պատմում է հետմահու կյանքի մասին մի իրականություն, որ հարուստը մեռավ, մարմինը թաղվեց եւ հայտնվեց դժոխքում, տանջանքի մի վայր, որ իրականություն էր։ Ղազարոսն էլ մեռավ, բայց հայտնվեց Աբրահամի գոքը, այսինքն երկնքի արքայություն։ Եվ Տերը շարունակում է արդեն հետմահու նրանց կյանքից պատմել իրականություն, որ իրական էր, անգամ այդ հարուստը տեսնելով, որ այդտեղից էլ իրան ազատագրում չկա, որտեվ Աբրահամը ասեց, սա վերջնական է ձեր հայտնվելու վայրը, այլևս հնարավոր չի մեր մոտից ձեր մոտ անցնել, ձեր մոտից մեզ մոտ անցնել։ Ստիպված այս հարուստ մարդը ասեց, ուրեմն ուղարկիր Ղազարոսին իմ հորտուն, որ իմ եղբայրները, այնտեղ 5 եղբայր ունեմ, թող նրանց պատմի այս իրականության մասին, թող նրանք տեղեկանան, որ մահից հետո կա և կյանք, և կորուստ, որպեսի նրանք էլ չգան։ Եվ ինչ եմ ուզում, չեմ ուզում ավելի խորանամ այդ պատմության մեջ, բայց ուզանում ուզում եմ սա տեսնենք, պաստորեն Տերը բացահայտում է, որ երկրի վրա եղած մարդկանց համար երկու ճանապարհ է սպասվում, կամ հավիտենական կյանք, կամ հավիտենական կորուստ, երրորդ վիճակ չկա։ Հավատան սրան մարդիկ, թե ոչ, միևնույն է, այս իրականությունը չի փոխվելու, իրենց չհավատալով չեն կարող չեղարկել Աստծո սահմանած իրականությունը, պատկերացնում եք։
Նրա համար մարդը պետք է այսօր հոժարվի, համաձայնվի Աստծո խոսքին, Աստծո ասածին։ Եվ տեսնում ենք, որ հենց Սուրբ Գիրքը դարձյալ բացահայտում է մի իրականություն մարդու հետ կապված, որ մարդը երկրի վրա պատահականության արդյունք չի։ Ոչ մեկը պատահական չի հայտնվում այս աշխարհ։ Այլ մարդու հետ կապված կա ծրագիր, կա նպատակ, որի համար Աստված ստեղծեց մարդուն։ Ինչպես աշխարհի այսպես կոչված գիտական թեզը, գիտական տեսակետը տարբեր մեկնություններ է տալիս։ Ոմանք ասում են, պայթունից առաջացավ, էվոլյուցիա կատարվեց, ոմանք ուղղակի պատահական, ինչ-որ բջիջից առաջացան մարդիկ, ոմանք կապիկից առաջացան, սակայն Սուրբ Գիրքն ասում է, Աստված նպատակով մարդ ստեղծեց։ Ծննդոց գրքում, առաջի գրքում, հենց 26-ից 28 խոսքերում ասում է, Աստված ասեց, եկեք մեր պատկերով և մեր նմանությամբ պես մարդ ստեղծենք, որ իշխեն, ինչ որ արարել էր երկրի վրա, Աստված իշխան ստեղծեց մարդուն։ Կամ ես այս մարգարեության մեջ ասում է, ես ինչ որ արեցի, իմ փառքի համար արեցի։ Մարդն էլ Աստծո փառքի համար արարվեց, որպեսզի մարդու միջոցով Աստված ցույց տա իր փառքը։ Ոչ ստեղծագործության մեջ միայն մարդն էր, որ Աստծո պատկերով, Աստծո նմանությամբ ստեղծվեց։ Սակայն մենք գիտենք, որ իհարկե Ադամը մեղանչելու պատճառով ընկավ այս փառքից, ինչպես գիրքն ասում է, պակասեց այս փառքից, այս դիրքից։ Եվ ինչպես որ Ադամը գիտակցելով, հասկանալով ընտրեց խախտել Աստծո պատվիրանքն ու իրավունքը, որի պատճառով ողջ մարդկության սերունդը դատապարտվեց հավիտենական մահվան, այնպես էլ Աստծուն դառնալու, կորստից փրկվելու և հավիտենական կյանք ունենալու համար բոլոր մարդկանց կողմից ընտրության քայլ է պետք անել։ Թեև Աստված իր որդու Հիսուս Քրիստոսի միջոցով կատարեց մարդու փրկագործությունը և շնորում է մարդկանց, բայց ստեղ արդեն մարդկանց ընտրության քայլն է պետք։ Մարդը պետք է ընտրի, պիտի համաձայնվի, քայլ անի դեպի Աստված, այլապես չի հասնի այն նպատակին, որի համար Աստված ստեղծել է մարդուն։ Եվ հետաքրքիր է, որ Աստված երբեք ծածուկ չի թողել իր կանքը մարդկանց։ Երկրորդ օրինաց գրքում Աստված խոսում է մարդկանց հետ, կուզեմ կարդամ մի փոքր հատված, երկրորդ օրինաց 30-րդ գլխում 15-ից 16-րդ խոսքերը կկարդամ, ավելի ճիշտ միջև 20-րդ խոսքը կկարդամ, ինչ է ասում Տերը. Տես, ես այսօր քո առաջն եմ դնում կյանքը և բարին, մահը և չարը, որ ես այսօր քեզ պատվիրում եմ, որ քո Տեր Աստծուն սիրես, նրա ճանապարհներումը գնաս և նրա պատվիրանքները, կանոնները և դատաստանները պահես, որ ապրես։ Աստված խոսում է մարդկանցից և ասում է, տես, որ քո առջև ընտրությունը ես դնում եմ։ Երբեք չի բռնանում Աստված որևէ մեկի կամքին և իրավունքին, զորով ասի, չէ, դու պիտի իմ ճանապարհներ ընտրես, ասում է, դնում եմ քո առջև ընտրության, դու տես։ Բայց հետաքրքիր է շարունակությունը, ինչ ասում, բայց եթե քո սիրտը ետ դառնա և չլսես, այլ մոլորվելով ուրիշ աստվածների երկրպագություն անես և նրանց պաշտես, ես ձեզ այսօր իմաց եմ տալիս, որ անպատճառ կորչելու եք։ Դարձյալ Աստված դնում է կյանքի ճանապարհը, կորստյան ճանապարհը, բացահայտում է կա կյանք, կա կորուստ, քո առջև եմ դնում, դու ընտրիր։ Եվ արդեն 19-ից ուզում եմ կարդամ, ասում է, այսօր երկինքն ու երկիրը վկա եմ կանչում ձեզ վրա, որ կյանքը և մահը, օրնությունը և անեսքը ձեր առաջը դրի,
ուրեմն ճանկը ընտրիր, որ ապրես, դու եւ քո սերունդը։ Եվ Տերը հորդորում է մարդկանց, որպես ոնց որ լավություն, որպես սիրո դրսևորում, որպես ապագան իմացող, ասում է, քեզ սա եմ ուղակի պատվիրում, որ կյանքը ընտրես։ Մի խափնվի, կյանքը ընտրի։ Եվ ասում է, որ ապրես, քո կյանքի համար, որ քո Տեր Աստծուն սիրես, նրա ձայնին լսես, Եվ նրան հարես, որովհետև նա է քո կյանքը եւ քո օրերի երկայնությունը, որ բնակվես այն երկրի վրա, որ քո Տեր Աստվածը քո հայրերին Աբրահամին, Իսահակին, Հակոբին երթում արավ, որ նրանց տա։ Նրան հարի, ասմա, նրան մոտեցի, դեպի նրան քայլ արա, նա է քո կյանքը, մարդու կյանքը, մարդու ապագան Աստծո հետ է կապված։ Դրա համար է պետք այսօր, որ մարդը այս ճիշտ ընտրության քայլը կատարի, ժողովուրդ ջան։ Եվ հենց այս հատվածից էլ տեսնում ենք, որ իրոք Աստծուն ընտրելը եւ Տեր Հիսուսին հնազանդվելը դա լուրջ եւ կարեւոր քայլ է, որ մարդը պետք է անի։ Իրականում, երբ որ մենք նայում ենք, Աստծուն ընտրության քայլ անելը չի նշանակում միայն համաձայնվել նրա հետ։ Ոմանք խափնվում են, դե որ համաձայն են, չեն մերժում Աստծո կանչը, չեն մերժում Աստծո հրավերը, ժողովների են մասնակցում, տեղյակ են գրվածներից, սրանով խափնվում են, դե որ համաձայնվեն, համաձայնվել են Աստծո ուզածին, դա բավարար է, բայց մենք տեսնում ենք, որ իրականում շատ հարցեր, իրավիճակներ կամ մարդկանց մեջ արմատացած սովորություններ, ցանկություններ կան, որոնցից մարդը պետք է հրաժարվի։ Այսինքն, այս ընտրության քայլի մեջ զոհողություններ է պետք անել։ Բաներ կան, որ պետք է մարդիկ թողնեն, որոնք արգելք են, խանգարում են, որ մարդը դեպի Աստված քայլի, իր ընտրությունը հաստատանի։ Օրինակ, Տիրոջ խոսքից, որ գրված է Ավետարանում, մի խոսք եմ ուզում հիշեցնեմ, ասում է, շատերն են կանչված, բայց քչերն են ընտրված։ Ինչ է ցույց տալիս այս արտահայտությունը։ Այսինքն ցույց է տալիս, որ թեև Աստծո կանչը, հրավերը բոլորին է ուղված, բոլորին է հասնում։ Ինչպես կարդացինք օրինած գրքում, Աստծո հորդորը, որ սա եմ պատվիրում քեզ, որ կյանքը ընտրի։ Բայց քչերն են լուրջ ընտրության քայլ անում, քչերն են լուրջ ուշադրություն դարձնում Աստծո այս խոսքին, եւ լուրջ վերաբերմունք քչերի կողմից է։ Շատերն են կանչված, քչերն են ընտրված։ Սա ցույց է տալիս, այո, որ Աստծո կամքը բոլորին է ուղված, բայց ամենքը չեն լուրջ վարվում։ Դրա համար այսօր մենք պիտի նայենք մեր ընտրությանը, ժողովուրդ ջան, ինչպիսին է մեր ընտրությունը, արդյոք մենք կարողանում ենք թողնել այն բաները, որոնք պահում են մեզ դեպի Աստված գնալու։ Բայց ցավոք սրտի, իհարկե մենք տեսնում ենք, որ այո, շատերի համար է գրված, որ ամենքը չեն, որ ճիշտ ընտրություն են կատարում, ճիշտ քայլ են կատարում, հետո ուշ կլինի, հետո շատերը կփոշմանեն, որ չարեցին, բայց ուշ կլինի, որտև կա կյանք, կա կորուստ։ Մի քանի հոգու մի անգամ ասեցի, այն մարդկանց հոգիները, որ հիմա դժողքում են, նրանք սպասում են դատաստանի օրը, օրվան, նրանք երանի են տալի այս երկրի վրա ապրող մեղավորներին։ Ոմանք ասեցին, խի, ինչի արդարներ, ինչ է որ մեղավորներին։ Ասի, որովհետև դրանք դեռ հնարավորություն ունեն ճիշտ ընտրություն անելու, նրանք դեռ հնարավորություն ունեն ճիշտ քայլ անելու, դեպի Աստված քայլելու, Քրիստոսով փրկվելու, բայց նրանց էլ հնարավորություն չի տրված։ Ինչպես կարդացինք, սահմանված է մեկ անգամ մեռնել, նրանց հետո դատաստան։ Եվ ուզում եմ
տեսնել, որ իրոք կան մի քանի պատճառներ, որոնց պատճառով մենք մարդիկ ճիշտ ընտրության քայլ չեն անում։ Օրինակ, ոմանք ընդհանրապես տեսնում ենք այդպես էլ չկամեցան Աստծուն ընտրել։ Բայց ընտրության հարցի մեջ իրենց որոշումը չկայացրեցին։ Օրինակ, Ռոմեացիս առաջի գլխում խոսում է այն մարդկանց մասին, ովքեր անիրավությամբ, անբարշտությամբ են վարվում ճշմարտության հետ, Աստծո խոսքի հետ։ Եվ 21-ից 23 խոսքերում ասում է, նրանք Աստծո փառքը, Աստծուն ճանաչելով, Աստծուն որպես Աստված չփառավորեցին։ Եվ շնորհակալ չեղան, այլ իրենց մտածմունքներում ունայնացան, ասելով, թե իմաստուն են, հիմարացան։ Եվ անեղծ Աստծո փառքը փոխեցին եղծանելի մարդի, թռչունների, չոր քոտարիների հետ։ Երկրպագեցին կուրքերին, փոխանակ իրենց արարչին պաշտեին։ Եվ 28-րդ խոսքում, Ռոմեացիս առաջի գլխում ասում է, նրանք այդպես էլ չընտրեցին Աստծուն ունենալ իրենց գիտության մեջ, դրա համար Աստված թողեց նրանց։ Եվ սարսափելի վիճակների մեջ հայտնվեցին։ Ամենավատ պիղծ կյանքի մեջ խորացան, որի վերջը դատաստան է։ Իսկ սրանք իրենց ընտրությունն էր։ Նրա համար 2-րդ Կորինթացի 4-րդ գլխում Պողոս առաքյալն ասում է, այս աշխարհի Աստվածը Սատանան այս անհավատների աչքերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը չծագի նրանց վրա, նրանք չհասկանան, նրանք չտեսնեն և կորուստ գնան։ Նրա համար ավետարան այսօր քարոզում է որպես բարի լուր, որպես Աստծո կոչ, որպես Աստծո հրավեր, և մեզ դնում է ընտրության առաջ, ճիշտ ընտրության քայլ արա, որ ապրես։ Կամ օրինակ տեսնում ենք, որ ոմանք էլ թեկուզ Աստծուն ընտրության քայլ կատարեցին, բայց հետո հավատքից շեղվեցին, չհարատևեցին այդ հավատքի մեջ, սա էլ է մի մեծ դժվարություն, դժբախտություն, ժողովուրդ ջան։ Օրինակ, թե Սուրբ գրքում կա այդպիսի վկայություններ ոմանց համար, թե հենց մեր առօրյա կյանքում տեսնում ենք իրոք մարդիկ, որ ժամանակին լուրջ ընտրության քայլ են արել տիրոջը, Աստծուն են ընտրել, անգամ իրենց կյանքում մեղքի գիտակցությունը այն աստիճանի է եղել, որ անձամբ ես տեսել եմ ոմանց լացը, որ արտասուքով լացե և զղջացել են իրենց անցյալի համար։ Բայց հետագայում թե հիմա ինչը պատճառ դարձավ, դա չեմ ուզում խոսեմ, բայց պատճառներ եղան, որի համար այս մարդիկ հավատքը թողեցին, հեռացան։ Օրինակ Սուրբ գրքում Պողոս առաքյալը 2-րդ Տիմոթեոսի գրքում ասում է, «Դեմասը աշխարհը սիրեց»։ Այսինքն ժամանակին այդ մարդու համար վկայություն կար, որ իրոք նա հավատքի մեջ էր, Պողոսի հետ ծառայակից էր անգամ, բայց ասում է, «Թողեց ինձ և աշխարհը սիրեց»։ Կամ նորից առաջի Տիմոթեոս 2-րդ գլխում 19-23-րդ խոսքում Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է, «Պատերազմի իր բարի հավատքի բարի պատերազմը ունենալով հավատք և բարի խշմտանք, որից մի քանիսը, երբ որ հավատքից շեղվեցին, իրենց անձերը շատ ցավերով խոցեցին, հավատքից շեղվեցին, հավատքի մեջ նավակոծություն քաշեցին, և ասում են, որոնցից է Հիմենոսը և Աղեքսանդրոսը»։ Դարձյալ, էլի մարդիկ, ովքեր այո, հավատքի մեջ, նրանց մասին վկայություն կա, որ հավատքով մարդիկ էին, բայց հավատքի մեջ նավակոծություն քաշեցին, անգամ ասում է, նրանց մատնեցի Սատանային, որ խրատվեն չհայհոյել։ Պատկերացնում եք, այսինքն դրա համար եմ ասում, ընտրությունը, թեկուզ մարդը կարող է մեկ անգամ այս քայլն անել, բայց հաճախակի իր կյանքում տարբեր իրավիճակների, տարբեր հարցերի մեջ պահանջում է, որ Աստծուն ընտրած մարդը հաստատի իր ընտրությունը, մինչև վերջ պահի իր ընտրությունը, ոչ թե ճանապարհին շեղվի։ Կամ մի ուրիշ վիճակ ենք տեսնում, օրինակ
Մատթեոս Ավետարանի 7-րդ գլխում Տերը երբ որ խոսեց 13-ից 14-րդ խոսքերում տեսնում ենք որ ոմանք էլ խաֆում են աշխարից եւ աշխարական ցանկություններից։ Հետաքրքիր է, Տերը ասում է՝ «Նեղ դռնով ներս մտեք»։ Տիրոջ կոչը մարդկանց։ Մտեք այդ նեղ դռնով, որովհետեւ լայն է դուռը եւ ընդարձակ ճանապարհը, որ կորուստ է տանում։ Եվ շատերն են նրանով գնացողները։ Բայց քանի նեղ է դուռը եւ նեղվածք ճանապարհը, որ կյանք է տանում եւ քչերն են նրան գտնողները։ Եվ Տերը կոչ անում՝ մտեք այդ նեղ դռնով։ Եվ այսօր տեսնում ենք, չեն մարդիկ չեն հոժարվում Աստծո կամքին, որտեղ աշխարը ավելի լավ է երևում իրենց աչքին, ավելի ճոխ, հաճույքներով, զվարճություններով, լիքը այսպես ասած բարիքներով։ Այ մարդ կեր խմի քեֆ արա, աշխարհում մեռնել կա։ Բայց Տերն ասում է, այդ ճանապարհը կորուստ է տանում եւ շատերն են գնում։ Աշխարհական ցանկությունների մասին խոսեց եղբայրը, չեմ ուզում խորանալ նորից դրա մասին, բայց Տերն ասում է, նեղ է դուռը եւ նեղվածք ճանապարհը, որ կյանք է տանում։ Այսինքն, այս նեղությունը ժամանակավոր է, կապված է քո անձի ցանկությունների հետ, քո եսի հետ, որ դժվար է խոնարվելը, ինչպես Տերն ասում է, թե կամենում ես իմ ետևից գալ, անձդ ուրացի, խաչդ վերցրու, այս ճանապարհի մեջ նեղություններ կունենաս, դժվարություններ կունենաս, հենց քո սեփական սրտի ցանկությունների պատճառով նեղություններ կքաշես, որ սիրտը ցանկանում է աշխարհական ցանկություններ, բայց դրանք հակառակ են կյանքի ճանապարհին։ Դրա համար պետք է ասեմ, զոհաբերություն, զոհողություններ ա պետք, պետք է հրաժարվես այդ ժամանակավոր մեղանչական ցանկություններից Աստծո կամքը ընտրելու, բայց այդ նեղ ճանապարհը կյանք է տանում։ Եվ Տերն ասում է, քչերն են նրան գտնողները։ Եվ ստեղից ի՞նչ ենք տեսնում, որ իրոք Աստված պատահական չի խոսում մարդկանց ընտրության մասին, որովհետև այո, անգամ տեսանք Սուրբ գրքից փաստեր օրինակ, որ հավատք ընտրած մարդկանց կյանքում եղան իրավիճակներ, որից մարդիկ շեղվեցին, ոմանք աշխարհը սիրեցին, ոմանք սխալ դարձալ, սխալ քայլ արեցին, իրենց արած ճիշտ ընտրության նկատմամբ հակառակ քայլեր արեցին, եւ վերջնականապես արդյունքը սա եղավ, որ մարդիկ չհասան Աստծո նպատակին։ Դրա համար կուզեմ վերջում հիշեցնեմ Պետրոս առաքյալի խոսքը, որ խոսում է հավատացյալների հետ, 2-րդ Պետրոս առաջի գլխում, Պետրոս առաքյալը 10-րդ խոսքում ասում է, «Սրա համար եղբայրք, ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը եւ ընտրությունը հաստատ անեք»։ Ուշացում դարձեցիք, ձեր կոչումը եւ ընտրությունը պահելու համար, հաստատ անելու համար ջանք է պետք։ Այո, աշխատել է պետք։ Մարդը պետք է մտածի իր արած ընտրության վրա։ Բայց սա գալիս է սրանից, մարդը, եթե այն մարդը կարող է պայքարել իր ընտրության համար, ով որ հասկանում եւ գիտակցում է, թե ինչ է ընտրել, հանուն ում եւ ինչի պետք է թողնի, թեկուզ շատ սիրելի ցանկություններ, սովորություններ, որոնք խանգարում են իրեն դեպի կյանք գնալու։ Զորով մարդում չես կարող ասես, դե հակառակվի էլի, դե մերժի էլի, դե պատերազմի էլի, չես տեսնում, դրանք քեզ գերության են տանում, դրանք քեզ հեռացնում են Ավետարանի խոսքից։ Մարդը չի կարողանում տեսնի, կամ էլ տեսնում է, բայց հաուժար չի, որտեվ իրեն ավելի հաճելի է աշխարական ցանկությունները։ Մի մարդ մոտիկացավ ինձ, ասեց, խնդրում եմ էլի, ինձ համար աղոթ քարա էլի։ Ասեմ, ինչ հարց կա, ասում է, ես հասկանում եմ իրոք, որ Հիսուս Քրիստոսին հավատքը, այդ ճանապարհը ճիշտ ճանապարհ է։ Դա է մարդու իրական ընտրությունը, որ մարդը պիտի անի, բայց ես չեմ կարում անեմ։ Ասում եմ, խի, ասում եմ, որովհետև այս աշխարհի ցանկությունները, զվարճությունները այնքան հաճելի են ինձ, ես չեմ կարում թողնեմ։ Ասի, ճիշտն ասած, ուղիղ չես խոսում, ոչ թե չես կարում թողնես, չես ուզում թողնես,
խիքոնը ման ցանկասեր ենք եղել։ Չես ուզում թողնես, այ երբ որ դու որոշես, որ Աստուն ընտրես, Աստուն դառնաս, Աստված կտա քեզ այդ հաղթությունը, որպեսզի դու մերժես այդ բաները։ Դրա համար երբ որ դու խոնարհվես, որոշես, որ Աստուն ընտրես, դեպի Քրիստոսը քայլես, նրան տերու փրկիչ ընդունես, այդ ժամանակ ես աղոտ կանեմ քո համար, որ Աստված քեզ օգնի, որ դու ազատվես այդ քեզ համար շատ հաճելի ցանկություններից, ազատվես այդ մեղանչական գերության այդ վիճակից և արժանանաս այն փառքին, այն նպատակին, որ Աստված որոշել է։ Դրա համար Պետրոսն ասում է, սրա համար ավելի ջանք արեք, երանդ է պետք, աշխատասիրություն է պետք, պայքար է պետք, տիրոջ է ընտրածների համար, որպեսզի հաղթահարենք այսօր մեզ այս աշխարհում հանդիպող այս երևույթները, ժողովուրդ ջան, այլապես չենք հասնի, թեկուզ ընտրելով Աստուն, ընտրած լինելով Աստուն, հնարավոր է մեր ընտրությունը փոխենք նորից։ Եվ շարունակության մեջ Պետրոսն ասում է, որովհետև սրանք անելով երբեք հանցանքի մեջ չեք ընկնի, որովհետև այսպես առատությունով կտրվի ձեզ մտնել մերտե և փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը։ Երբ որ դու ջանք անես, պայքարես, հակառակվես, տիրոջ կամքը ընտրելով, տիրոջ կամքը կամքին հետևելով, սա քեզ հաջողություն է, և այս վիճակի համար արևմտահայերենում ասում ասես, բլայն գրկաբաց քեզ կընդունեն Աստծո արքայությունում։ Փառք Աստծուն, որ ես իրոք Աստված մեզ հասկացրել է, և մենք այսօր ես ընտրությունը, ընտրության քայլը պետք է ավելի հաստատենք։ Նրանք, ովքեր գիտեն, բայց լուրջ չեն վերաբերվում, ուրեմն տեսեք, որ սրա մեջ կա վտանգ։ Մի օր այսպիսիներն էլ կհեռանան հավատքից։ Հետաքրքիր է, հայտության գրքում Հովանեսն ասում է, տեսա մի շատ բազմություն մարդկանց, հոգիներ, և հարց տրվեց, ասեց, սրանք ովքեր են, որ գալիս են։ Ասում է, պատասխան եղավ, ասեց, սրանք այն մարդկանց հոգիներն են, որ գալիս են երկրի վրայի եղած այն մեծ նեղություններից, որոնք իրենց հոգին չսիրեցին միչև հիմա։ Պատկերացնում եք, այսինքն իրոք ընտրած մարդիկ էին Աստծուն, և սրանց ընտրությունը կյանքով երևաց, իրանց հոգիները չսիրեցին միչև հիմա։ Եվ Հովանեսին ցույց տրվեց, այդ բոլոր այդ փրկվածների հոգիները բարձացան Աստծո առջև, կանգնեցին Աստծո առաջ, որպես իրոք տիրոջը ընտրած մարդիկ։ Փառք Աստծուն, ժողովուրդ ջան, ժամանակը մոտեցել է, թագավորը շուտով գալիս է, ուրեմն այսօր մենք պետք է մտածենք և նայենք մեր ընտրության վրա, ինչպիսին է մեր ընտրությունը։ Փառք Աստծուն, օրհնյալ է Տեր Հիսուսի անունը, ուրեմն մենք էլ կմիաբանվենք այն մեծ բազմությանը, որոնք կանգնեցին Աստծո առջև, եթե այսօր մեր կոչումը և ընտրությունը հաստատանենք։ Ուրեմն պայքարեք ձեր ընտրության համար, որտեղ շատ են այդ միջոցները, հնարավորությունները, առիթները, որոնք գալիս են մեր ընտրությունը փոխելու։ Հակառակվեք տիրոջ անունով, տիրոջ խոսքով, և համաձայնվեք Աստծուն, ասում է, կյանքը ընտրի, որ ապրես, Աստծուն հարի, որ ապրես, որտեղ նա է քո կյանքը, չկա ուրիշ տեղ կյանք, մի փնտրեք։ Եկեք աղոթք անենք, խնդրենք Տեր Հիսուս մեզ օրհնի, շնորհակալ ենք, որ այսօր մեզ հնարավորություն ես տվել ճիշտ ընտրություն կատարելու, օրհնիր, որ մենք այս բարի հնարավորությունից օգտվենք և ճիշտ ընտրության քայլ անենք, չսխալվենք և չհեռանանք քեզանից, այլ միչև մահ էլ անգամ հոժարվենք քեզ հետևելուն, քեզ ընտրելուն, քո խոսքը պահելուն։